մասին եմ խոսքը։ Դա վերադառնանք, ուրեմն էլի ճշտող հարցը, այսինքն եթե այդ գրվածքը կար արդեն քարի վրա, ուրեմն այն ինֆորմացիան, որ Գուրջիևի ժառանգելով ինչ որ իմ կարդացածով կարող է սխալ ինֆորմացիա, մի հատ շվեդ է եկել, մի հատ ռուս է եկել, որ այդ բանը իրա ժառանգածը, այդ քարը, այսինքն եթե գրած է, որ մեկը գրել է, չէ՞։ Ով է գրել դիք։ Ես չգիտեմ։ Դիք չգիտեք։ Հա։ Գիտեք, հիմա ձեզ ասեմ, Հա։ ով որ եթե գրել ինչ արել, բնական է արժանի մեծ հարգանքի։ Հա։ Բայց սես մի խնդիր կա։ Հիմա ես, դուք եւ ամբողջ աշխարհը Գյուրջիևի այս գերեզմանը որ գիտի։ Հա։ Եթե իրան գրել են, ու մարդ չի այսպես ասած, պետք։ Եւ դրանով իրանք վտանգի տակ են թողել հին գերեզմաններում նման, կարելի ասել, անտեր, անտիրական, ոչ մի բարեկամ, ես գնացի հասա մինչև Նյու Յորք Գյուրջիևի ժառանգներից գտնելու։ Հա։ Եվ իհարկե, փառք Աստծո, կարողացա գտնել իր աղջիկը, բայց մինչև այդ, հասկանում ես, եթե մեկը մի բան արել այդպիսի նշանավոր մարդու, միտեղ մի ինֆորմացիա, հիմա ես ձեզ հարցամ, դուք այդ դաշտում, ուրեմն լուրջ մարդ եք, ինքներդ տվեք, գտեք մոտավորապես 1970-ական թվականներից մինչև 1995 թվականը մի աղբյուր բերեք, որտեղ նշված լինի, թե Ալեքսանդրապոլում Գյուրջիևի հոր Աշուղ Ադաշի գերեզմանը կա։ Չկա։